Պարոն Աթանեսյանին, պարոն Աթանեսյան, մեղադրող դատախազը երկար ընթերցում էր ատելության խոսքի մասին, իր հիմնավորումները, բռնության կոչերի մասին, իր հիմնավորումները, այդուհանդերձ որևէ տեղ մենք չտեսանք կոնկրետ հիմնավորում, թե ինչ առնչություն ունի Նարեկ Մալյանի գործը այդ հիմնավորումների հետ։ Դուք չեք էլ կարող տեսնել, որովհետև չկան։ Առասարակ իրավաբանության մեջ կամ պրակտիկ իրավաբանների մոտ կա նման մոտեցում, երբ որ բան չունես ասելու, խոսում ես շատ երկար։ Սա դրա դասական դրսևորումն էր, անգամ Նարեկը այդ ընթացքում ինձ հարցրեց, ասում արին մյուս գործով պաշտպան վերցնենք դատախազին, որտեղ մեջբերված բոլոր միջազգային փաստաթղթերը օգուտ Նարեկ Մալյանին և դատախազը փորձում էր դրան ստալ հակառակ մեկնաբանություն, իհարկե չի ստացվի, կան կոպիտ սխալներ իրավաբանական, որ զարմանալի է, որ գլխավոր դատախազը, ամեն դեպքում դատախազը կրթություն ունի, հա, պարտադիր պետք է ունենա, ինչ-որ վերապատրաստումներ է անցնում, մահապատիժը սպանությունից չտարբերել իրավաբանի համար, դա վայել է սովորական մարդուն, սովորական, ասենք, նույնիսկ չկրթված, այդ ձև ասեմ, հա, երկու դեպքում էլ մարդու կյանքից է զրկվում, բայց սպանությունը իրավաբանական առումով դա մարդուն կյանքից ապօրինաբար զրկելն է, մահապատիժը օրինական հիմքով կյանքից զրկելն է որպես պատիժ, հա, և Նիկոլայ Չաուշեսկուն և իր կինը դատապարտվել են ռազմական տրիբունալի կողմից մահապատիժի, մահապատիժը կատարվել է այդ դատավճիռը, մինչ օրս ոչ մեկ չի բողոքարկել Ռումինիայում անգամ։ Հետևաբար ասել Չաուշեսկուի սպանություն և հետո բերել դրան, որ դրանով ուզում էին Փաշինյանին իրականգայից սպանեին, դա արդեն Ստանիսլավ Լեմի ֆանտազիայի աստիճանի մի բան է, ես էլ չեմ կարող դա մեկնաբանել, իրավաբանության տիրույթից դուրս է գալիս։ Ինչ վերաբերում է, օրինակ չի ասում այդ կանանց Ֆրանսիայում ինչու էին այդ բռնության ենթարկվում, ուրեք ֆաշիստների հետ քնելու համար, իրենց երկիրը զավթիչների հետ այդպես մտերիմ կյանք վարելու համար պատժվել էին այդ կանայք, մինչ օրս Ֆրանսիայում որևէ դատապարտող անգամ արտահայտություն չի հնչում, նույնիսկ ամենաուժեղ ֆեմինիստների կողմից, դա եղել է արդարացի պատիժ։ Ես հաջորդ նիստին կփորձեմ մի միջնորդություն անել, դատախազին առաջարկել, եթե նա այդպես պաշտպանում է պատմական սրիկաներին, թող Գարեգին Նժդեհի վրա գործ հարուցեն Սյունիքը թուրքերից դատարկելու համար և մահվան հիմքով կարճեն չարդարացնող։ Ես համոզված եմ, որ Աննա Վարդապետյանի դատախազությունը ունակ է այդ քայլը կատարելու։ Ու շատ հատկանշական է, որ մենք Գարեգին Նժդեհի փողոցում ենք հիմա գտնվում։ Իրենք դա էլ կանեն։ Ինչ ասեմ ես էլ։ Դուք ձեզ բոլորի տակն հայտ է, որ այս գործի միակ արդարացի լուծումը և միակ հնարավոր տրամաբանական մարդկային, հա, ինչ էլ ինչ ասեմ, ինչ բար օգտագործեմ, դա բնականաբար դատախազի բողոքի մերժումն է և արդարացման ուժի մեջ թողնելն է։ Շնորհակալ եմ։ Եկին Սաղյան։